աղքատը և նրա երեք որդիները։ Ֆիլիպինյան հեքիաթ։ Ժամանակին ապրում էր մի աղքատ մարդ, որը ուներ երեք որդի։ Մեռնելուց առաջ նա ականջեց իր որդիներին և ասաց. «Զավակներս, ես շուտով կմահանամ, ու ձեզ ոչ մի հարստություն չեմ թողնի, քանի որ ես աղքատ եմ, բայց այնուամենայնիվ ամեն մեկիդ մի-մի բան կտամ. Եթե հողագնդի վրա այնպիսի տեղ գտնեք, որտեղ այդ բաներից չլինեն, անպայման կհարստանաք»։ Աղքատը տղաներից մեկին մի աքլոր տվեց, մյուսին կատու, իսկ երրորդին մի գերանդի, և դրանից հետո նա մահացավ։ Առաջինը որոշեց հոր խորորդին դիմել այն որդին, որին գերանդի էր հասել։ Նա եղբայրներին հրաժեշտ տվեց և գնաց աշխարհը թափառելու։ Երկար գնաց, շատ երկար, և վերջապես հասավ մի գյուղ։ Մարդիկ այնտեղ ձեռքով բրինձ էին հնձում։ Պատանին, երբ այդ բանը տեսավ, գերանդին ուսից իջեցրեց և այդ մարդկանց ցույց տվեց, թե որքան հեշտ է բրինձը գերանդիով հնձելը։ Մարդիկ, երբ այդ գերանդին տեսան, շատ ապշեցին, ուրախացան և դրա դիմաց պատանուն շատ դրամ առաջարկեցին։ Նա իսկույն համաձայնեց, դրամը ստացավ և հարստացած վերադարձավ տուն։ Եղբոր հաջողությունը տեսնելով, աքլորի տերը նույնպես որոշեց փորձել իր բախտը։ Նա գնաց աշխարհը շրջելու և վերջապես հասավ մի գյուղի, որտեղ երբեք աքլոր չէին տեսել։ Մարդիկ, երբ աքլորականչ լսեցին, շատ զարմացան և տիրոջը հարցրին. «Լսիր, քո թռչունն ինչու է այդպես տարօրինակ բարձր կանչում»։ «Դա աքլոր է, և իր կանչով օրվա ժամանակն է ազդարարում»,  բացատրեց պատանին։ «Գիշերվա առաջին կանչը նշանակում է, որ կեսգիշեր է, երկրորդը նշանակում է, որ առավոտվա ժամը 3-ն է, իսկ երրորդը նշանակում է, որ ժամը 5-ն է»։ Գյուղի բնակիչները ամեն մեկը ցանկանում էր, որ պատանին աքլորը իրեն վաճառի։ Պատանին տուն վերադարձավ նույնպես հարստացած, ինչպես որ իր եղբայրը, որը վաճառել էր իր գերանդին։ Այս անգամ արդեն իր բախտը փորձել ցանկացավ երրորդ եղբայրը։ Նա նույնպես գնաց շրջելու և հասավ մի քաղաք, որտեղ առնետները մարդկանց շատ էին նեղում։ Նա քաղաքի բնակիչներին ցույց տվեց, թե կատուն առնետներին ինչ կարող է անել։ Մարդիկ, երբ տեսան, թե մինչև հիմա իրենց համար անհայտ կենդանին ինչպես այդ գարշելի առնետների հաշիվը մաքրում, շատ զարմացան։ Կատվի լուրը հասավ թագավորին։ Նա իսկույն հրամայեց, որ պատանուն տանեն իր մոտ, և հարցրեց. «Գուցե քո կենդանին կարող է ոչնչացնել իմ պալատի առնետներին»։ Երրորդ եղբայրը կատվին բաց թողեց։ Բաց թողեց պալատի մեջ և շուտով այնտեղ ոչ մի առնետ չմնաց։ Թագավորը ցանկացավ, որ այդ կատուն մնա պալատում, և կատվի դիմաց պատանուն մեծ դրամ առաջարկեց։ Երրորդ եղբայրը տուն վերադարձավ նույնքան հարստացած, որքան մյուս երկու եղբայրները։ Որդիները, հետևելով իրենց հոր իմաստուն խորհրդին, այդպես դարձան հարուստ և ապրեցին երջանիկ կյանքով։